My fellow Americans, this is Liberation Day, waiting for a long time. ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը մաքսատուրքեր սահմանեց ԱՄՆ ներմուծվող ապրանքների վրա, ապրիլի 2-ն անվանելով ազատագրման օր։ Թրամփը Սպիտակ տան վարդերի պարտեզում ելույթի ընթացքում ցույց տվեց մի աղյուսակ, որտեղ ներկայացված են ավելի քան 100 երկրներ եւ տուրքերի սահմանված չափերը։ Մաքսատուրքերը չեն շրջանցի նաեւ Հայաստանի արտահանողներին։ Ըստ Թրամփի հրապարակած ցանկի, Հայաստանից ԱՄՆ ներկրվող ապրանքների համար կգանձվի 10% տուրք։ Հայաստանի Հանրապետությունից ավելի քան 3600 անուն ապրանք էր առանց մաքսատուրքի արտահանվում ԱՄՆ, ասում է տնտեսագետ Հայաստանի գործատուների հանրապետական միության նախագահ Գագիկ Մակարյանը։ Ես կարծում եմ, որ դա անպայման կազդի առևտրի վրա, որովհետև 10% մաքսատուրքը այդքան հեռավոր ճանապարհի դեպքում, երբ որ նաև տրանսպորտային ծախսերը քիչ չեն, հիմա էլ GST համակարգը չկա, կարծում եմ, որ դա կազդի։ Հիմնականում կարծում եմ, որ դա ավելի շատ կազդի պահածոների եւ էժան ապրանքների վրա, բայց օրինակ, ասենք թե ծխախոտի, ենթադրենք թե վերարկուներ, ոսկերչականների համար այդքան էական չի լինի։ Տնտեսագետի խոսքով ԱՄՆ արտահանվում են վերարկուներ, կիսավերարկուներ, կոստյումներ, ծխախոտ, բանջարեղեն, մրգեր, պահածոներ, գինի, խմելու ջուր, օղի, ինչպես նաև ոսկերչական իրեր, էլեկտրոնային սարքեր, շոկոլադ։ Հայաստանի ընդհանուր արտահանումը 16 միլիարդ դոլարի է հասնում, որից 50 միլիոնն է բաժին ընկնում ԱՄՆ-ին։ Մակարյանի կարծիքով, չնայած սա մեծ գումար չէ, սակայն կարևորն այստեղ նմանատիպ երկրի հետ առևտուր ունենալն է։ Քանի որ հիմա ԱՄՆ-ն ստորագրել է կանոնակարգ Հայաստանի հետ առևտուրը տնտեսական համագործակցությունը զարգացնելու համար, որպես ռազմավարական որոշակի փաստաթուղթ, ապա այդ փաստաթղթի շրջանակում ոչ թե մենք պիտի գնանք նրան, որ մեր հարաբերությունները նվազեն, այլ հակառակը, հարկավոր է ավելացնել։ Տնտեսագետ Աղասիթ Հավարյանը նշում է, չնայած 2022-2023 թվականներին Հայաստանից դեպի ԱՄՆ արտահանման որոշակի աճ է արձանագրվել, վերջին 2 տարիներին անկում կա։ Այս պահին 24 թվականի եթե նայենք, մեր արտահանման ընդամենը 0.5%-ից ցածրն է գնում դեպի ԱՄՆ, հիմնականում պայմանավորված վերարտահանման աճով Հայաստանից, հիմնական պայմանավորված ոսկու վերարտահանման աճով։ Եթե վերարտահանում հանենք, ապա մոտ 2%-ն է առանց վերարտահանման մեր ապրանքների գնում ԱՄՆ։ Այդուհանդերձ Հայաստանն այն երկրների թվում է, որոնց նկատմամբ Թրամփը սահմանել է նվազագույն մաքսատուրքը։ Օրինակ, Եվրամիությունից ներմուծվող ապրանքների համար մաքսատուրքեր են սահմանվել 20%-ի չափով, Չինաստանի համար 34%, Ճապոնիայի համար 24%, Հնդկաստանի համար 26%։ Չնայած այս ամենին, տնտեսագետը նկատում է, այս որոշումը արտահանման կրճատման կբերի։ ԱՄՆ-ին, Թրամփին ավելի շան հետաքրքիր են իր անմիջական հարևանությամբ գտնվող տարածքները, օրինակ համար Պանաման, Գրինլանդիան, Մեքսիկան, Կանադան, քան Եվրոպայում եւ Միջին Արևելքում գտնվող պետությունները։ Վրաստանի, Ադրբեջանի, Թուրքիայի եւ Իրանի համար եւս սահմանված է 10% տուրք։ Ուշագրավ է, որ ցուցակում ներառված չեն Ռուսաստանը եւ Բելարուսը։ Նոր կարգավորումն ուժի մեջ կմտնի ԱՄՆ ժամանակով ապրիլի 3-ի կեսգիշերին։